Հարգելի երիտասարդներ, մի վախեցեք, իշխանությունն է ձեզանից վախենում, վերջին օրերի իրենց քայլերը ցույց են տալիս, որ հենց իրենք են մեզնից վախենում, շատ լավ իմանալով իրենց կյանքի եւ իշխանության գալու պրոցեսում երիտասարդության դերը, իրենք նույնքան վախենում են, որ երիտասարդների օգնությամբ այս իշխանությունը դուրս կգա իր բազմած աթոռներից։ Մի վախեցեք, սիրելի երիտասարդներ, յուրաքանչյուրիդ իրավունքը, յուրաքանչյուր երիտասարդի իրավունքները պաշտպանվելու են։ Յուրաքանչյուր քաղաքացու իրավունք պաշտպանվելու է, մեր քաղաքական նախաձեռնությունը հետևողական է լինելու, որ յուրաքանչյուրիդ իրավունքները պաշտպանվեն։ Ձեր ծնողների աշխատանքի վայրից հեռացնելու վախերով, կամ չգիտեմ, ձեզ ուսումնական հաստատություններում, որտեղ որ սովորում եք, այնտեղ ճնշումների ենթարկելով, իշխանությունը չի հասնելու իր ուզածին։ Իրենք են մեզնից վախեցած եւ, ինչպես գործընկերս նշեց, շարունակելու դեպքում մենք էլ կտանք արդեն անձնավորված գնահատականներ իրենց գործողություններին։